սենսացիոն եւ սկանդալային բացահայտումների շարքը շարունակվում է։ Ինչպես գիտեք, մենք սկսել ենք վերջապես հանրությանը ներկայացնել Նիկոլ Փաշինյանի դղյակները եւ նախորդ տեսանյութում ձեզ ներկայացրի Նիկոլ Փաշինյանի Գանձաքար գյուղում տեղակայված դղյակը, այս անգամ սակայն ձեզ եմ ներկայացնելու Փաշինյանի առավել շքեղ դղյակներից մեկը։ Անպայման դիտեք։ Սասունիկ գյուղում սերժաքոչարյանական իշխանության տարիներին կար այսպիսի գեղեցիկ դոմիկային դպրոց։ Տեսեք ինչ գեղեցիկ է այն։ Բայց Փաշինյանը չդիմացավ, քանդեց գեղեցիկ դոմիկային դպրոցը ու տեղում վեր խոյացրեց այս հերթական դղյակը։ Հապա նայեք, արևային պանելներով, նորագույն մարզադաշտերով, լուսավոր գեղեցիկ այս դղյակը Փաշինյանը վեր է խոյացրել Սասունիկ գյուղում ու Հայաստանի հարյուրավոր գյուղերում ու քաղաքներում։ Փաշինյանը չի խնայում ոչ մի դոմիկային կառույց, քանդում է անխնա եւ վեր է խոյացնում այս դղյակները նորագույն տեխնիկայով, գեղեցիկ ու մեծ ճաշարաններով։ Կիսվեք այս տեսանյութով, որովհետեւ բոլորը պիտի իմանան Փաշինյանի դղյակների մասին։ Բոլորը պիտի տեսնեն, թե ինչպիսի ցոփ ու շվայտ դղյակներ է նա կառուցում Հայաստանի հարյուրավոր գյուղերում ու քաղաքներում։ Տարածեք տեսանյութը։